Բրամյանի նախաձեռնությունը, նայեք, իրականում ճիշտ ասում պարոն փոխնախարարը սպայական ծառայության գրավչությունն ապահովելու, բայց նաև սա ծառայությունից հետո նման արտոնություն տալը ինքնին վերաբերմունք է սպայական ծառայության նկատմամբ։ Իսկ հանրային գիտակցության մեջ վերաբերմունքի եւս մեկ արտահայտություն է, որը թեև չի մղելու շատերին սպայական ծառայության անցնելու, բայց հանրային գիտակցության մեջ սպայի վարկի բարձրացման հասարակության կողմից սպաների նկատմամբ գուրգուրանքի արտահայտությունն է։ Համաձայն չեմ 38-40 տարեկանում ուսանեն չեն ուսանի, հենց այսօր Արևելագիտության ֆակուլտետի քրդագիտության բաժնում ուսանում է 52 տարեկան Ապրես Զորաբյան։ Այնպես որ ուղղակի կարող է շատ մեծ թիվ չլինի, բայց առնվազն օրենսդրական կարգավորմամբ հնարավորություն ենք տալիս եւս մեկ հնարավորություն զինվորական ծառայությունից հետո հասարակության մեջ ինտեգրվելու, նոր մասնագիտություն ձեռք բերելու եւ այդ մասնագիտությամբ աշխատելու համար եւ կարծում եմ որ պետք է կողմ բոլորս լինենք սրան։ Ինչ վերաբերվում է հանձնաժողովի ընդդիմություն, իշխանություն չկա, չգիտեմ ինչ տպավորության հիման վրա է պաշտպանության հանձնաժողովը ընդամենը մենք հիմա 5-րդ նիստն ենք գումարում, այնպես որ պաշտպանության հանձնաժողովում շատ էլ աշխատանքային մթնոլորտ չի եղել եւ այդ առումով հիմա կառավարությունը հաշվետվություն կտա, բայց արդեն ամիսներ շարունակ խոստացված այդպես էլ մինչև հիմա պաշտպանության հանձնաժողով չբերված զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգը եթե լիներ հասկանալի կլիներ թե ընդդիմության դիրքորոշումներն ինչպիսին են, իշխանության ներկայացուցիչների դիրքորոշումներն ինչպիսին են, բայց կարծում եմ դրա ժամանակը կգա եւ հիմա հաշվետվության ժամանակ էլ մանրակրկիտ այդ հարցը քննարկենք։ Պարոն Մանուկյան, մենք աշխատանքային քննարկում ունեցել ենք, դուք մոռացել եք։ Մեկ օրը Մենք աշխատանքային քննարկում հայեցակարգի հետ կապված մենք աշխատանքային քննարկում չենք ունեցել։ Մեկ օրենքի նախագծի հետ եղել քննարկում։ Բազմիցս խոստում եղել է, որ հայեցակարգը բերվելու է, քննարկվելու է, այդպես էլ չի բերվել, չի քննարկվել։ Փետրվարի 9-ին պաշտպանության նախարարն ասել, որ հայեցակարգը դուրս չի եկել հետ եմ ուղարկել լրամշակման, բայց հիմա կառավարությունը զեկուցում է, որ հայեցակարգը մշակվել է։ Օրակարգի հաջորդ հարցում ունենք եթե հնարավորություն ճշտելու։ Գեգամ Նազարյան, խնդրեմ։